Օրը բարի է, լույսը բարի է, երեկոն բարի է։ Եւ այն շատ բարի կլինի, թանկագինես, որ ես եւ դու կարդանք Տիրոջ խոսքը, տարածենք Տիրոջ խոսքը, սիրենք Տիրոջ խոսքը, որովհետեւ ոչ միայն հացով ենք ապրում, այլ Տիրոջ բերանից դուրս եկած խոսքով։ Ես հիմա կարդում եմ Տիրոջ խոսքը, Առակաց 8:17-ից։ Ես ինձ սիրողներին կսիրեմ, եւ ինձ կանուխ որոնողները կգտնեն ինձ։ Հարստություն եւ փառք կա ինձ մոտ, ընտիր ստացված եւ արդարություն։ Լավ է իմ պտուղը, ընտիր եւ մաքուր ոսկիիցը, եւ իմ արդյունքը ընտիր արծաթից։ Ես ման եմ գալիս արդարության ճանապարհումը, իրավունքի շավիղների միջումը, որ ինձ սիրողներին էական բարիք ժառանգեցնեմ եւ նրանց շտեմարանները լցնեմ։ Հալելույա, սա Տիրոջ խոսքն է։ Սիրելիներս, եկեք սիրենք մեր ամբողջ սրտով Տիրոջը, եկեք որոնենք նրան, փնտրենք նրա երեսը։ Երբ որ մենք սա անենք, Աստված էլ իրանը կանի, եւ նա շարունակում է, որ եթե դու սա անես, ես ձեզ համար ընտիր ստացվածք, արդարություն, պտուղներ եւ շատ դրական ու լավ բաներ կլինի, եւ օրը իրականում բարի կլինի մեր կյանքում։ Եկեք որոնենք Տիրոջ երեսը, եկեք փնտրենք, եկեք սիրենք նրան։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ամեն։